Գիտեք ինչ, ես օրինակ չեմ ուզում բարձրացնել կոնյակի արժեքը։ Ռուսաստանում չեն ուզում բարձրացնել կոնյակի արժեքը։ Մեզ ասում են՝ սպասեք, մինչև նոր տարին տեսնենք ինչպես կաշխատենք։ Մենք էլ ենք սպասում հունվարի 1-ից, տեսնենք ինչ է սպասում մեզ։ 95% արտադրանքը իրացնում։ 6.5%-ով նվազել էր Ռուսաստանում արտահանման ծավալները, որոնց մեծ մասը խմիչքն էր, հատկապես կոնյակ եւ այլն։ Ինչն է պատճառը արդեն։ Պատճառը, որովհետեւ ովքեր աշխատում են ռուբլիով, պայմանագրեր ունեն ռուսական ռուբլիով, ռուբլիով աշխատելու դեպքում վնաս են կրում տնտեսությունը, կուրսի փոփոխության այդ վնասը կրում։ Դրա համար էլ մենք աշխատում ենք, որ ավելի քիչ արտահանել, վնասներ ավելի քիչ գրել։ Վնասի չափը ի՞նչ պատկերել ձեր վերջին ամիսների Վերջի հավիսներ համենայն դեպս մենք շահույթով աշխատող կազմակերպություն ենք, օգուտներով աշխատող, բայց այս տարի մեր օգուտները բավականին շատ կնվազեն, նկատի ունենալով, որ ռուսական ռուբլուց մենք ռուսական ռուբլի կուրսի չեցումը հագին վնասներ մեր տնտեսությանը բերել է։